Ընդդիմադիր համայնքապետեր կան կալանավորված, որոնցից մեկը Գյումրիի քաղաքապետն է։ Ձեր կարծիքով իշխանություններին այս ճանապարհով կհաջողվի պահել իրենց իշխանությունը, դեռ մի բան էլ 2026-ին ստանան ժողովրդի քվեն։ Այդ բանով իրանք արդյունքի չեն հասնի։ Մեր ժողովուրդը քանիկն է հետ կգնա։ Դա միֆ է, նա այլևս սպառված է։ Նրանք չունեն ոչ հեղինակություն, ոչ արած գործ, ոչ ժողովրդին որևէ ձևով կաշառելու հմտություն, ունեն այդ հմտությունը, բայց այլևս դա չի գործի, դա միանշանակ վերջին ճիգեր են գործում եւ հստակ է, որ հունվարից հետո մենք կունենանք առավել գիտակցված մասսա, առավել համախմբված ազգ, մի բռունցք, որը կպայքարի Չարիքի դեմ, 7-ամյա Չարիք է, իսկ Չարիքի վերջը միշտ էլ 7 թիվը հաղթում է։ Գոյություն ունի բումերանգի հասկացողություն, հնարավոր է պահի, հնարավոր է ոչ։ Ինձ թվում է ավելի շատ ատելություն է մտցնում ժողովրդի մեջ նման պահվածքը, նման գործելակերպը, քան թե օգնում է կառավարությանը։ Դժվար է կանխատեսել։ Չի պայել։ 26-ին ինքը պիտի անապահ է դա։ Եթե կերդիկներ չերնի, այնտեղ հարցեր չերնի, ժողովուրդը չի ընդրել։ Եթե ուրիշ խելացի մարդիկ եղնին, չի հասնի իշխանությունը։ Եթե այս ձև է, չեմ կարծել։ Կարծել ես ուրիշ ձև է։ Ասելեմ, եթե սպես բդեշտա, ինչը կարել ես մի գոլա մի վաղ տանկարագետ մարդիկ է պերն է ուլիցա է շիրն է կարմիշ պերետարով կամ չգեմ ինչ ամենաշատը իրանք ինք հանսել ենք ժողովաշտ իմ կարծիքովս սխալ է Չեն կարող պայել, հետո էլ այդ մարդիկը իրանք ավելի լավ կոռուպցիաներիստ են, քան թե այդ մարդիկը։ Իհարկե ոչ, այսօր վիճակով համայնքապետերին կալանավորել են, ինչի համար։ Նրանք տուն սարքող մարդիկ են, քանդող չեն։ Եթե օրինակ մեր Վարդան Ղուկասյանը, մեր քաղաքապետը, ընդդիշ քաղաքապետը իրանց պես տուն քանդել, այսօրվա վիճակով բանդարված չեր են։ Տուն սարքող մարդ այս երկրին պետք չէ։ Տուն քանդող մարդ է պետք։